2024 թվականի ամռանից արդեն ձեզ հայտնի են իրողություններ, որ կոնկրետ անձնավորություն տվել էր ցուցմունք Հովիկ Աղազյանի կաշառքի գործով եւ պնդել էր, որ այդպիսի բան եղել է, բայց դուք եկել եք հիմա ազգային ժողով, երբ արդեն Հովիկ Աղազյանը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից դուրս է եկել։ Ես ուզում եմ անկեղծորեն դուք ասեք, այդ, որովհետև ես լսելով ձեր խոսքը չեմ կարող վստահ ասել, թե այդ ինչ տիտանական աշխատանք էր արվում մինչև հիմա, որովհետև այն ինչ որ հայտնի էր, արդեն հայտնի էր, օրինակ 2024-ի աշնանը, բայց դուք այդ ժամանակ չեկաք ազգային ժողով Հովիկ Աղազյանի հետևից, այսպես ասած։ Հիմա այդ անջատված մասով կուզենայի մի փոքր բացատրել, ինչու է անջատվել այդ մասը, որովհետև ցուցմունք տվողը երկրից բացակայում է, թե փախչել է, ինչ հանգամանքների բերումով է, որ նա երկրում չէ եւ ինչու է անջատվել մասը։ Եւ կուզենամ նաեւ հետաքրքրվել Հովիկ Աղազյանի մասով, ասում էին, որ ամբողջ իշխանական խմբակցությունը իրար հերթ չտալով, ասում են պետական գաղտնիք է բացահայտել, բայց պետական գաղտնիքի գործը ինչ եղավ, պարզվեց, որ չէր բացահայտել։ Եւ մյուս հարցը, որ կուզենայի որպես դատախազ նաև իրավական գնահատականի արժանացնեիք, Հովիկ Աղազյանի հեռախոսի անձնական տվյալները դարձան հանրության քննարկման առարկա։ Դա արդյոք նախաքննական գաղտնիքի բացահայտում դուք համարում եք, թե ոչ, որովհետև նախաքննության ընթացքում էր հեռախոսային խոսակցությունները եւ հեռախոսի պարունակությունը հասանելի դարձել իշխող թիմին, որոնք որ հանրայնացրեցին եւ պատգամավորի, կարելի ասել, անձնական դաշտ մտան, բայց այդ մասով եւս դուք որևէ վարույթ կարծեք թե չեք հարուցել, այսինքն չկար հանցակազմ։ Ես լիահույս եմ, որ դուք միջնորդագրին ծանոթացել եք, եւ ես հատուկ նշեցի, որ այսօրվան նիստից հետո գործն ուղարկվում է դատարան։ Այսինքն վարույթն ամբողջ ծավալով ավարտվել է, եւ եթե ուղղակի թերթեք, ես ամբողջը հատ-հատ չներկայացրեցի, թե քանի փաստաթուղթ է զննվել, քանի հեռախոս է զննվել, քանի անձ է հարցաքննվել, քանի առերեսում է իրականացվել, եւ քանի որ մենք գործ ունենք բազմադրվագ կաշառքի սխեմայի հետ, մեր նպատակն էր ամբողջական ծավալով ապահովել քննությունը եւ ազգային ժողով գալ միայն այն ժամանակ, երբ մենք պատրաստ կլինենք գործը ուղարկել դատարան։ Որպեսզի ձեզ մոտ շփոթ չառաջացնի մաս անջատելը, դա չի նշանակում, որ անձը փախել է կամ գտնվում է հետախուզման մեջ։ Մասն անջատվել է դատարան ուղարկելու համար մյուս մեղադրյալների հետ կապված, մասնավորապես Աշոտիկ Կամավոսյանի քրեական օրենսգրքի 439 հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով, Սլավիկ Պողոսյանի քրեական օրենսգրքի 46-439 հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով։ Այս մասով նախաքննության ավարտը արդեն հայտնվել է, կողմերին տրամադրվել են նյութերը, նրանք ծանոթացման համար ժամկետ չեն խնդրել։ Դա է պատճառը, որ այս պահին է ներկայացվում ազգային ժողով, որպեսզի ազգային ժողովի որոշումից հետո մենք կարողանանք գործը դատարան ուղարկելու հարցը լուծել։ Ինչ վերաբերում է ձեր կողմից նշած մյուս բոլոր հարցերին, դրանք չեն վերաբերում միջնորդագրին, իսկ ես որքանով գիտեմ, կանոնակարգ օրենքը մեզ պարտավորեցնում է բացառապես միջնորդագրի շրջանակում քննարկել։ Ես որևէ պետական գաղտնիքի հետ կապված մեղադրանք չեմ ներկայացրել։ Ես երկու կաշառքի մեղադրանք եմ ներկայացրել։ Հեռախոսային տվյալները, հա, շնորհակալություն, որպեսզի շփոթ չառաջացնի, սա մեկ այլ վարույթով, հատկապես կարևոր գործերում գործերի վարչությունում քննվող խոշտանգման հետ կապված լրիվ ուրիշ, վստահ եմ ձեզ անհայտ վարույթով ձեռք բերված տվյալներ են, որոնք խուզարկության արդյունքում են հայտնաբերվել, զննվել են եւ հանդիսանում են նաեւ սույն գործով ապացույց։